իրադարձությունների քրոնիկանը եթերում։ Ինչպես գիտենք, այսօր անցկացվեց Գերագույն խորհրդի նիստը, վերջինիս ներկայ էին մեր երկրի ղեկավարները։ Վարշապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդես եկավ ելույթով, մեջբերում ենք. ԵՄ-ը հիմնական ընտանիքի անդամ դառնալու մեր հիմնական ձգտումը նշանակում է, որ մենք պետք է մոտենանք Եվրոպայի միության անդամ երկրներում կրթության որակին, կրթության մակարդակով, ասել է Վրաստանի վարչապետը։ Կառավարության ղեկավարի խոսքով խորհրդային միության փլուզումից հետո, ինչպես մնացած բոլոր ոլորտները, կրթության ոլորտը կրեց մեծ կորուստ և դա արտահայտվեց բնակչության բարեկեցության մեջ։ Նա ասաց, որ կառավարության հիմնական արժեքները հիմնված են կրթության և կրթված հասարակության վրա։ Այսօր մենք ներկայացնում ենք կրթության և գիտության զարգացման երկարաժամկետ տեսլական։ Ինչպես գիտեք, մենք սկսել ենք աշխատել 10-ամյա զարգացման փաստաթղթի վրա և գործնականում առաջին փաստաթուղթն արդեն պատրաստ է։ Շատ հակիրճ կցանկանայի նշել, թե որքան կարևոր է կրթության և գիտության զարգացումը մեր երկրի, մեր ապագայի և երեխաների համար։ Ինչպես գիտեք, և դա լայնորեն հայտնի է բոլորին, խորհրդային միության փլուզումից հետո, քանի որ բոլոր ոլորտները ստացել էին մեծ վնաս և ուղղակի իմաստով փլուզումը կրթական համակարգը իհարկե շատ վնասված էր և ընդհանրապես մենք մեծ վնաս էինք հասցրել այս ամբողջ համակարգին։ Մեր երեխաների ապագան, մեր երկրի ապագան բարեկեցությանը։ Մեր հիմնական արժեքները հիմնված են կրթության և կրթված հասարակության վրա։ Այս համատեքստում կցանկանայի նշել, որ Եվրոպայի միության հիմնական ընտանիքի անդամ դառնալու մեր հիմնական ձգտումը իհարկե նշանակում է, որ մենք պետք է կրթության մակարդակով մոտենանք ԵՄ-ի անդամ երկրներում կրթության որակին, ասել է Ղարիբաշվիլին։